Արդեն 1 ժամ է ընտրատեղամասը բաց է, ինչպես կմեկնաբանեք, մասնակցությունը ինչպիսին է։ Մենք հիմա գտնվում ենք Վաղարշապատի համայնքում, հա, ավագանիների ընտրությունն է կանում, 14-ի 11 ընտրատեղամասում ենք գտնվում։ Բացվել է ընտրատեղամասը ժամը 8-ին, ակտիվությունը կա այս պահին, գտնում եմ, որ բավարար է։ Քանի մարդ է արդեն մասնակցել ընտրությանը։ Այս պահին մոտ 20 անձ։ Շատ է։ Իսկ պաստառների մասին ինչ կասեք, որոնք 50 մետր հեռավորության վրա չէին։ Այդ մասով չմեկնաբանեմ, որտեղ դա նախագահի պատասխանատվության տակ չի գտնվում, առավելևս տեղյակ չեմ, որ պաստառների մասին է խոսքը։ Բարև ձեզ, կասեք, խնդրում եմ, պաստառների հատվածը արդյոք խախտում չէ։ ՀԱԵՔՎ դիտորդական առաքելությունը այսօր առավոտյանից կատարելով դիտորդական առաքելությունը Վաղարշապատ համայնքի 14/11 ընտրատեղամասի դիմաց արձանագրել է խախտում, 50 մետր չգերազանցող տարածքում փակցված են թեկնածուների եւ կուսակցությունների պաստառներ, որը համարվում է ընտրական օրենսգրքով խախտում։